Հոգնել եք ձեր այգու կրծողներից, միջատներից և սողուններից, ձեզ ենք ներկասնում Pest Repeller-ը։ Բազմաթիվ այգեպաններ և ֆերմերներ այսօր օգտագործում են Pest Repeller։ Լարեր ու մալուխներ չկան, սարքն աշխատում է արևային մարտկոցներով։ Pest Repeller-ի ուլտրաձայնային ալիքները թափանցում են գետնի տակ, առաջացնելով 3 վայրկյան տևողությամբ ձայնային տատանումներ, որից հետո 45 վայրկյան ընդմիջում և նորից ազդանշան, ստիպելով ձեր այգու վնասատուներին դուրս գալ թաքստոցներից և փախչել շատ հեռու։ Սարքի աշխատանքը շատ պարզ է, անհրաժեշտ է մասերը միացնել միմյանց և վերջ։ Pest Repeller-ի ձողը պատրաստված է ալյումինից, մնացած մասերը ամուր պլաստիկից են, իսկ միացման հատվածը ջրակայուն է։ Գլխիկի տակ տեղադրված է մարտկոցի համար նախատեսված խցիկը, այն լիցքավորվում է ողջ օրվա ընթացքում գլխամասի վրա գտնվող արևային մարտկոցի շնորհիվ, անգամ եթե եղանակը մռայլ է, ամբողջովին լիցքավորված մարտկոցը կբավականացնի 3 օր աշխատելու համար։ Մեկ հատ այսպիսի սարքը ծածկում է մոտավորապես 650 քառակուսի մետր տարածք։ Դե ինչ, հետաքրքրեց ձեզ մեր առաջարկը, ուրեմն մի հապաղեք, զանգարեք հենց հիմա 010-55-77-77 հեռախոսամարով և ստացեք Pest Repeller-ը աներևակայելի ցածր գնով։ Pest Repeller, ձեր տարածքը վնասատուների համար անհասանելի է։